Կատարեք ձեր ամենօրյա գնումները նուրբ քարտի միջոցով, դարձեք պարգևատրման աննախադեպ ծրագրի անդամ և օգտվեք ձեզ հատկացված պարգևների ընտրության մեծ հնարավորությունից։ Նուրբ քարտ կուտակային ծրագրի առաջարկն է։ Արսեն Ավետիսյանը գործարք է կատարել Ռոսգոստրախ ընկերության հետ ու ստացել նուրբ քարտ։ Մի օր էլ անակնկալ զանգով հայտնել են, որ պարգևատրվելու է։ Այո, ես խորհուրդ տալիս եմ, թող օգտվեն և մի օր էլ սենց անակնկալ կլինի, շատ անսպասելի էր անակնկալը, շատ շնորհակալություն Նուրբ քարտին և Ռոսգոստրախին։ Նուրբ քարտի հետ ամենուրեք խելացի գնումների արվեստ, կարգախոսին հավատարիմ մնալով Նուրբ քարտ կուտակային ծրագիրը շարունակում է արդյունավետ գործարքն ու հավատարիմ քարտապաններին մատուցում հաջելի անակնկալներ։ Ամեն օր են մեզ մոտ քարտապանները ավելանում և այսօր արդեն առանց մեծամտության կարելի այսպես ասել, սա դարձել է համազգային ծրագիր, որովհետև Հայաստանում այսօր չկա որևիցե բնակավայր, չկա որևիցե տարածաշրջան, որտեղ որ մեր քարտապանները չկան, օգտվում են մեր ծրագրի շրջանակներում տրվող նվերներից, առավելություններից, և այսուհետևս մենք ամեն ինչ անելու ենք, որ նրանց քանակը գնալով շատանա։ Ռոսգոստրախ Արմենիան և Նուրբ քարտը ունի երկար պատմություն համագործակցություն։ Առաջ անգամ մեր ընդհանուր հաճախորդը ստանում է նվեր, բայց ես համոզված եմ, որ դեռ ապագայում կլինեն շատ նվերներ։ Արչին Ինվեստբանկը և Նուրբ քարտը շարունակում է պարգևատրման ծրագիրը, և ես այսօր մեծ հաճույքով ևս մեկ մեր հաճախորդի կհանձնենք անակնկալ, կհանձնենք նվեր։ Նուրբ քարտ կուտակային ծրագրի Արչին Ինվեստբանկի և Ռոսգոստրախ ապահովագրական ընկերության համատեղ միջոցառումը շարունակական է։ Գոհար Սարգսյան, Աշակ Մարտիրոսյան, Էպիկենտրոն։